Դերասանուհի Լիանա Հակոբյանն Ինստագրամի ռեջիստրի բաժնում լուսանկար հրապարակել մակագրելով. Հաճելի է շատ, որ բացակայությունս նկատելի է. Առավոտյան տեղափոխվել եմ հիվանդանոց, թունավորում էր։ Իսկ հիմա ինձ ավելի լավ եմ զգում։ Լիանան այլ մանրամասներ առողջական վիճակից չի հայտնել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։